Սիրելի հավատացյալ քույրեր եւ եղբայրներ, ահա կրկին համախմբվել ենք միասիրտ, միահոգի մեր աղոթքը բարձրացնելու առաստված եւ Աստծո զորություն եւ ուժ խնդրելու այս դժվար ժամանակները հաղթահարելու եւ այս փորձություններից այն ավելի զորացած դուրս գալու համար։ Եվ այսօր կուզեի, որ մենք մեր միտքը ուղենք Քրիստոսի հետեւյալ խոսքին. Մի վախեցի, այլ միայն հավատա։ Այս դժվար ժամանակներում թերևս հենց այս խոսքի միջոցով ենք, որ մենք կարող ենք չկորցնել մեր կողմնորոշումը, չկորցնել մեր հավատը և առաջ ընթանալով հաղթահարենք փորձության ալիքները։ Այս խոսքերը Քրիստոսի կողմից ուղղված և հասցեագրված էին Պետրոս առաքյալին հենց այն ժամանակ, երբ նա մի պահ տարակուսեց, կասկածեց, պհատվեց կամ խռովվեց իր հավատքի մեջ։ Իհարկե, ուղղված էին Պետրոսին, բայց ուղղված լինելով Պետրոսին, ուղղված են ամբողջ մարդկությանը, իմաստավորի Քրիստոսի խոսքին հավատացող և նրա խոսքը կյանքի վերածող քրիստոնյա մարդկանց։ Թերևս վախը առաջին այցելուն է, որ մեզ մոտ է գալիս փորձության ու վտանգի պահին։ Վախ, որը մեզ դիմում է մեր հայացքը հեռացնել, մեր հավատի գլխավոր աղբյուր, մեր Տեր և Կրկիչ Հիսուս Քրիստոսից։ Ստիպում մեր հայացքը թեքենք աջ և ձախ, վերև ներքև, այն համոզումով, որ ուրիշ տեղ, ուրիշ վայրում, ուրիշ մարդու մեջ, ուրիշ առարկայի մեջ, ուրիշ կազմակերպության մեջ գտնելու ենք մեր հավատի աղբյուրը։ Եվ թերևս այսօր մենք ընդհանրական կերպով, որպես ժողովուրդ, որպես ազգ, վախեցած ենք, տարակուսած ենք այս փորձության հանկարծակի ալիքից, և մեր հայացքը փնտրում է հավատի աղբյուրներ, հավատի առարկաներ։ Նայելով հյուսիս, նայելով արևմուտք, նայելով որոշակի մարդկանց, սակայն այդ ընտրտուկներում նա չի գտնում իր հավատի օբյեկտին։ Եթե անգամ գտնում է, ապա նրանք թերի են, տկար են և չեն կարող ամբողջովին օգնել մարդուն, որովհետև նրանք են լինելով ստեղծված, չեն կարող օգնել մեզ ստեղծվածներին, քանի որ կատարյալ չեն իրենց ամբողջության մեջ։ Եվ այս վտայնությունը ցավոք սրտի տարածվում է մեր ժողովրդի մեջ, երբ որ մենք մեր հավատի աղբյուրին մոռացած փորձում ենք մեր հավատը կապել շատ ու շատ այլ բաների հետ, և թույլ ենք տալիս, որպեսզի վախը կամաց-կամաց ուշ հավաքի մեր նկատմամբ, նա իր գրողները ավելի սաստկացնի և մեզ կտրի և հեռացնի մեր հավատի աղբյուր, մեր Տեր և Կրկիչ Հիսուս Քրիստոսից։ Եվ եթե ուշադիր ենք նայում այս խոսքերին, Քրիստոս սրանք ասում է հենց այն ժամանակ, երբ Պետրոսը տարակուսեց ծովի ալիքներից բարձրացած քամուց։ Այսօր մեր Հայաստան և Արցախ աշխարհի շուրջ կրկին փորձության ալիքները, փորձության քամիները իրենց ուժն է փորձում ցույց տալ։ Սակայն մենք պետք է հայելային անդրադարձնենք այդ փորձությանը սատանային և չարին մեր հավատով, ոչ թե վախով։ Նա իհարկե ցանկանում է մեր մեջ տեսնել վախ, բայց մենք դրան պետք է ցույց տանք մեր հավատը մեր Տեր և Կրկիչ Հիսուս Քրիստոսի նկատմամբ։ Եվ թերևս այստեղ է, որ մենք ամենաշատը կարիք ունենք հավատալու Աստծուն, հավատալու և վստահելու։ Սակայն այս ամենը չպետք է լինի չեզոք կերպով, ինչպես նշեցի իմ նախորդ քարոզի մեջ, հավատը կամ քրիստոնեական կյանքով ապրելը լոկ խոսքեր չեն միայն, կամ չեզոք գործողություններ չեն միայն, այլ դրանք մեզանից պահանջում են ամենօրյա գործողություններ, ամենօրյա աշխատանք, ջանք, որպեսզի մենք կարողանանք այլ ավելի աշխարհին ցույց տալ մեր քրիստոնյա լինելը, մեր հավատքը տեսանելի դարձնել, որպեսզի այս փորձության ժամերին ու չգնանք սատանայի և նրա ծառաների փորձանք
աղջիկների եւ նրա լարած դարաններին։ Եվ այստեղ մեր գլխավոր ապավենը հավատն է, որ պետք է փորձենք մենք ամուր պահենք։ Մեր հայացքը պետք է կտրենք ոչ լիարժեք հավատներից, այն անձանցից, կազմակերպություններից, որոնք թվում է, թե մեզ կարող են օգնել, կարող են մեզ այս գործությունից դուրս հանել, ձեռք մեկնել, բայց իրականում նրանց տվածը, առաջարկածը, թվացյալը, ժամանակավորը, անկատարը։ Եվ միայն Աստծո մեկնած ձեռքն է, որ իրոք կարող է մեզ դուրս հանել այս գործությունից։ Եվ այստեղ մեզ միայն պահանջվում է չվախենալ, այլ հավատալ։ Աստվածը, որ կատարյալ է, ամենազոր է և ամենակարող է։ Եվ նրա զորության, իմաստության շնորհիվ է, որ մենք կարողանանք դուրս գալ այս դժվար ժամանակներից։ Թերևս նրանք սատանայի հարուցած այն փորձություններն ու թակարդները, որոնք մեզ ստիպում են, որ մենք մի պահ, մեկ վայրկյան, մեկ ակնթարթ շեղվեն մեր հավատի գլխավոր աղբյուրից։ Բայց ի հակառակ դրան մենք պետք է ցույց տանք, որ չենք ընդունում, չենք վերցնում նրա գայթակղությունները, այլ ընդհակառակը, այդ փորձությունները իշխան մեզ են օգտագործում մեր հավատքի մեջ ավելի զորանալու և ավելի ամրապնդվելու համար, որպեսզի գալիք փորձություններին կարողանանք էլ ավելի պատրաստ, էլ ավելի միաբան, էլ ավելի միահամուռ լինենք և դիմակայենք։ Եվ մենք պետք է մեր առօրյայում ցույց տանք, որ վստահում և հավատում ենք Աստծուն, և այն ինչ որ մենք տանք, Աստծուն ձեր կստանա, ստանանք ուժ, զորություն, իմաստություն, մեզ պատու ասած փորձությունները հաղթահարելու, նրանց դիմագրավելու համար։ Ահա այս պատկանը կուզեի, որ այսօր ձեր մտքում լինի մեր խոպման ընթացքում, և խնդրենք Աստծուց, որպիսի նա ավելացնի մեր համար։ Ունենանք ավետարանի խոսքով ասած մանանեխի չափ հավատ, և մենք իրավ որպես քրիստոնյաներ կարող կլինենք շուտ տալու բոլոր փորձության սարերը և հաղթահարելու բոլոր դժվարություններն ու խոչընդոտները, և արժանի լինելու մեր Տեր և Կրկիչ Հիսուս Քրիստոսի կողմից մեզ համար նախատեսված փրկությանը։